Te han en van het een warm. Ach bij mijn massa, ach beschat u zich me schat willen. Ach bij han en wat te warm he. Is dat een woord cherkar om schoon hakt he. Welke dagen. Is dat een te parken mis. Dag. Als ik een inke chikara genade daar naar kelik, alles spannend. Wat is hier dat alles kutje, dat hoogtje? Je weet die schat van het, je maakt tegen je kijk mocht je erin gaan, schat hygiëniek van het. Mochire schat ook dat waar ik je toch om wat denk je. Maar weet je niet inderdaad. Waarom is Arak een hensnets hekatje? Irakan me had tevka partner, Jesus. Je wist depke maslak is de haruste anime chiasen. Wat is achkatina's machkat hazarus? Ha, is een marteler. Hullure janachme. Je wist achkat hazarus, hè? Ik heb een paar keer een banner chillen, het zeg ik, om het zeg ik, een banner te schenderen, check ik hem. Weil Evitian Mech, Evitian Mech, Mekti Haskanan, Gor Bolorina Janach. Sartis Mech, Charbanere, Gratatam, Inke Gidi. Usmaian Nalem, Usmache. Astrats Amena Geta. Ayo. Imas de Lassi Inch Hasam, Weil Kanerist. Amas, Kesban Astabi. Es Metza Harustin, Hellates Inch Hasam. Մի մեծահարուստ մարդ կար, որ ծիրանի բեհես էր հագնում, ամեն օր փառավոր խնջույք անում. Անհնար է մարդը ամեն օր փառահեղ խնջույք անում. Այս երևան շատ-շատ հարուստ է, համահանելու աստիճան, և ամեն օր արել է. Այս ծիրանին էլ թագավորների իշխանների հագնելիք շորը շատ թանկ էր. Հիշում եք այն Լիդիա քույրը, Լիդիան, ծիրանավաճառ, այսինքն ծիրանի Այդ կարմիր ներկեր սախը, որը շատ թանկ էր, ամեն մարդ էտի չեր առնում, և էստեղ շատ կարևոր է եղել սրանց հարստությունը։ Մի մուրացկան կար Ղազարոս անունով, որը վերքերով ծածկված ընկած էր նրա դռան առջև։ Ուրեմն էս մեր տուն մի հատ տղա է եկել մի օր, 80 թվերն է, էլի 83-84, ասեց Համլետ, Ես ես ինչի աղբերն եմ, մեր շենքից, ասեց մի ատկանիք կանենց վատա, չէ լասըմ իրակիննը, չէ լասըմ ինք հողվա, ես մի ամիտ, ասմ են դու բուր աղոտք ես անում, լավանում է, մի ատ կգս աղոտք անելու, ասի մարդ է էլի կնա, ուրեմ Գնացինք երկրորդ թե երրորդ հարկն էր, մութ։ Իսկ ասեցի, ինչ է եղել, ասեց, ոտներս վերքուտում, ասեց, ինչ կլելի, բացեմ նայում, խարխի կնգը ոտները, ինչն է, եսի որսնես չբացեց, աշկերս ճուրլեցով, ես ոտքը չորս կողմից վերք էր, Ես վատ էր էլ է, որ տասի իս ինչ է, սրանք է դու մի այսը սուպեր հարուստ է, էտի իրանց որ երորդ տունն է, զապաս, որ մարդ ընդունեն, որ ասենց տեղա չկտնեն ինչ, ես իմ, այսենց մարդիք են։ Աղոտ կարեցինք, լիկոնք դու, իրի կամիս ոչ մի ձայն, Սրանք ինչ են արել, հիտես,
քիչ են ձեն հանը։ Ստուգել են տենան, ես որևէ մեկին պատմում եմ, որ ես ինչ հարցեում գնացել եմ աղոթք եմ արելու։ Դեռ մեն ես ձեն չեմ հանում, իրանք եկան։ Ասի, ասես մի հատ էլ գինկա էլի, արի գնում մի հատ աղոթք անենք։ Ասի, բայց որ աղոթք անի, ի՞նչ է, ասի, ոնց է։ Աղոթք ես չի արի, հա, լավացել է։ Պատմարդ ասի, մամա ջան, էդի ոնց է լավացել, էդի չլավացող վերքեր։ Մենք ես ճպճպած վերքերին, օրինակ այդ աղջիկը խեր ուզում, ասես շալվար, այն վաղ շալվար չէին հագնում, չնա, հիշում եք թե չէ, չէին հագնում։ Եսի ուզում էր մի քիչ ոտը հանգստանա, որ բացի, այդ ճպճպանը ինչի մեջ դնես, ես ղազարոստ էլ այդ այս ճպճպան մեկ բանը վերքեր ուներ, նստում էր մոխիրների վրա, արյան չկա ուրիշ, տանից հեռու, լավ բան չի։ Ես ասմա ցանկանում էր կերակրվել հարոստի սեղանից ընկած փշրանքներով, շները գալիս էին, լիզում էին նրա վերքերը։ Ուրեմն դե բաներ էին վերում թափեն, որ հետո աղբը տեսակավոր էին, անասունները գայինը տեից ուտ էին, ավելորդները կամ մարդիկ վերցնեին, մնացածը այրում էին։ Ու շաներ այդ երևի վերքի այդ բաները սիրում էին։ Կարող սոկա է էլի չման, եկել լպստել են, կարող աստվածը ասե գնացեք լպստեք, որ հանգստանա, ես չգիտեմ։ Բայց ստեղ մի հետաքրքիր բան կա, որ մենք քիչ ենք նայում, եւ եղավ, որ աղքատը մեռավ, հարուստն էլ մեռավ ու թափվեց։ Դες ինչ ասում հարուստի մասին, ասում է հարուստը մեռավ ու թաղվեց, որ օրը, որ ժամին, մենք չգիտենք, ցերեկը աղի, առավոտը աղի, քնաստեղն աղի, եւ ստեղ հետաքրքիր մի հատ բան ասում մահվան մասին, աղքատը մեռավ, հրեշտակները նրան տարան Աբրահամի գողը, ուրեմն ես հատուկ հրեշտակներ կային, սրանք ուղեկցում էին, սրանք տարան Աբրահամի գողը, երևի ընդեղ գնալը դժվար էր, որ հրեշտակները չտանեին, չէին կարող գնալ։ Իսկ ես հարուստը, որ մեռավ, շատ ուրشادիր, սրանք մի տեղ էին գնում, որտեղ սпасում էին Աստծո դատաստանին։ Ես ես մի հատ գաղտնիկ ասեմ, բայց դուք ուրիշներին մի ասեք, օրինակ Սաղաս գիտենք պետք է մեռնեք, չէ՞, Սաղ գիտեն, հերս մեռելա, մերս մեռելա, աղբերս, քուրերս, փեսաներս, չէ՞, մահացել, ես մտածեմ, ես էլ պետք է մեռնեմ, ոչ մեկը շատ քչերն են մտածում իրենց մահվան մասին, Տերը թողում է ողորմություն, որպեսզի կարողանանք մահվան մասին ստույգ մտածենք և կարողանանք հասկանալ, ես աղքատը, որ մեռավ, հատուկ պատվի արժանացել, հրեշտակներն եկել, Սաղին ջանդակն են տեսեք, գիտես այդ մոխիրների վրա մեռած, բայց ուրիշ բան է կատարվել, հատուկ հրեշտակներ եկել, սրա հոգին տարել են Աբրահամի գող կոչված այդ լավ տեղը, ես հարուստն էլ, որ մեռել է, երեկ այդ թամ շորեր են, հագցրել մորեր, բան, բայց իրականում էսի թաղվեց, այտենց ուր բոլորը գնում էին, ես էլ ընդե գնաց, սա ավետարանի ամենակարևոր հատվածներից մեկն է, որպեսզի մենք արթուն մնանք և տեսնենք, ինչի ենք մենք մահանում, ո՞նց ենք մահանում և ո՞ր ենք գնալու, չհասկացա, որ էջնա, տղա, երկար էջա, 1095, շատ զարմանալ, աչտների գիրկա, չէ մի հատ, երկու օրում դա կարդաց, տարել հրճի վերջացրել, հա, բայց ձևն ենք, ևը չգիտեիր, արդեն գիտեմ, նայ, ես քեզ մի հատ այբուբենի գաղտնիք ասեմ, ուրեմը, եվ որ դու գրվես Ա, երկրորդ տողում գրում ես բկը, երրորդ տողում գրում ես երեք տար, հետո չորրորդ դառնում է եռանկյունի, չէ, վերևը ըլնում է Ա, ձախ կոմի ներքևը Ս, աջ կոմը Քը,
Աստված, Սուրբ Հոգի, Քրիստոս։ Քեից էլ առաջ փտառնա, Փրկիչ Քրիստոս։ Լավա։ Հա՞։ Այբուբենը անգիր գիտես։ Հլասը։ Ապակետը ես էտեզը իլը խացակը, հետ խացամը են եսապով ծպատ։ Չէ։ Չէ։ Հա։ Հասը վտարեցը ուպակը եկովը։ Ուպակը, չէ։ Փրկիչ Քրիստոս, գլխի ընկար։ Ապրես։ Ապրես։ Բեն մեզ քույրիկը բանաստեղծա, բայց ծապտվեց։ Հարուստն էլ մեռավ ու թաղվեց, դժոխքում տանջանքների մեջ, աչքերը բարձրացեց, հեռվում տեսավ Աբրահամին, Ղազարոսն էլ նրա կողքով։ Ուրեմն այնտեղ մենք բաներ ենք տեսնում, սա հլը բուն դժոխքը չի, չէ՞, այսինքն ոչ մի հոգիների կայան, հա՞։ Հիմա դժոխք չի կարելի, պայմանական։ Այո, դժոխքը դի Դատաստանից հետո, բայց Երևան այնքան էլ լավ տեղ չի։ Եսա կտենա, ուրեմն մենք երբեմն մեռնելու մասին բաներ ենք, մաղթանքներ ենք անում, որ ճիշտ ենք անում, օրինակ չեմ համ լսել եք, հա, մաղթանք, ասում եմ հողը թող թեթև լինի, գիտեք, հա, ինչ է դա, ինչը, այսինքն առաջի հարության ժամանակ թող հարություն առնի, հա, որ կայնա դուրս գա, հա, այդ քարերն էլ չէ՞ պիտի շրջվեն, գիտես շետի, քարերը շուռ են գալու, այդ տարունը քարություն առնելու, դժոխքում տանջանքների մեջ, լսում ես, ուրեմ որոշ տանջանքներ եղել են, մենք չենք ուզում, մակի պատկերավոր է, հա, չէ, չէ, տանջանք եղել, եսա կտենաս, աչքերը բարձրացրեց, հեռվում տեսավ Աբրահամին, Ղազարոսին էլ նրա գոքը, գոքը էսի հովանավորության նման բան էր, որ Աբրահամն անում էր, բայց ես հարուստը վեսանդ բաներ ասում, նա աղաղակեց ու ասաց, հայր Աբրահամ, ողորմիր ինձ, Ղազարոսին ուղարկիր, որ իր մատի ծայրը թաթախի ջրի մեջ և զովացնի լեզուս, որովհետև տանջում եմ այս բոցերի մեջ, ուրեմն ինչ-որ չարչարանքներ կային, որոնք գալիք չարչարանքի սիմվոլն էին, խորուրդ ունեին, բայց իրականն էին, օրինակ ինքը խեղտվում էր, ասում եմ թող մատը ջուր կաթասի։ Աբրահամին չտեսե, բայց ճանաչում։ Անունն էլ գիտի։ Շատ լավ բան ասիր։ Օրինակ մենք երկնքում բոլորին տենալու ենք ու ճանաչելու ենք ու հետ շփվել ենք։ Դեսի շատ լուրջ։ Ինչ չեմ շփվել նրանց էլ Վարդան Մամիկոնյանին։ Վարդան Մամիկոնյանի սաղ անունը գիտենք, ուրեմն ճանաչելու ենք սրբեր։ Դեսի շատ լուրջ հարց է, որ երկնքում այտենց չիրնելու, որ գաղնի մնաս, հարց է ինչը, որ ես ու դու վատ բաներ ենք արև որոշներին, կոշտ ենք վարվե, արհամարել ենք, աստեն ներողություն խնդրենք, որ ընդե չամաչենք, օրինակ մարդն ինձ ասի, քո նարեկած բան շնորհալու հավատո Խոստովանի մի մեջ ասում, չէ, ասում է, դու ինձ չներիր, ես էլ եկել եմ ես դժոխ գալա, լավ չի, ես չեմ ուզում, բոլորին ներենք, բոլորին ներենք, որ ոչ մեկի պատճառով, իմ պատճառով այդ մարդը դժոխ չգնա։ Շատ հետաքրքիր է, ուրեմն ջուր կատ է, այդ ջուրը կարար իրան զովացներ, Աբրահամն էլ ասաց, հլը տես հեշ չարությամբ չի խոսում հետը, որդյակ, նրան էլ որդյակ ասում, այդ ախմախին, չեսի լուրջ հարցը, որ սա Աստծո զավակներն են, ու Աբրահամը առաջի մարդն էր, որ ուխտի մարդ էր, ուխտ էր արի Աստված նրա հետ։ Հիշիր, որ քո կյանքում դու վայելեցիր ամեն բարիք, ինչպես Ղազարոսը չարիքները, դու ասմա հիշիր, ստեր չգիտես ինչի մեղքերի շիպես, հետաքրքիր, ասմա դու ամեն բարիք վայելել ես,
քո կյանքի մեջ։ Խազարոսն էլ ամեն չարիքա վայել է։ Հիշում եք այդ հոբի օրինակը, որ սատանան չարախոսում, ասում է. «Ինչ է եղել, որ կնիկը երեքեքն են մեռե, բան, ունեցվածնա կորցրել»։ Մի հատ ասում է. «Կապի դրա ջանին, հա, ջանին, կպավ, ինչ եղավ»։ Սա շատ լուրջ հարց է։ Հավտվեց։ Հա, սատանան հավտվեց, ոչ չապաշարեց։ Պաստորը նկատի ունի առողջությունը։ Հա, չանդակը, ասում է պալարներով ծածկվեց, հիշում եք, այն էլ շատ ծանր հիվանդացավ ու չէր կարող նստել, մոխիրների վրա էր նստում։ Ով գիտի ինչ է եղել։ Ես տենց հիվանդ տեսել եմ։ Խազարոսը չարիքներ տեսավ, իսկ հիմա նա այստեղ մխիթարություն գտավ, իսկ դու տանջվում ես։ Հիմա սրանից հետո մի հատ հետաքրքիր բան ասում։ Ասում է, բայց ես մի հատ կարևոր բան եմ ասելու։ Տես ինչ ասում։ «Բացի այս ամենից, մեր ու ձեր միջև մեծ անդունդ կա հաստատված»։ Ուրեմն, բացի նրանից, որ սենց վատ բաներ ա այդտեղ, ստեղ լավ ա, անդունդ կա, այդ անդունդը չես կարա ոչ մի ձևի հաղթահարես։ Ով ցանկանա այստեղից ձեզ մոտ անցնել, չի կարող, ոչ ոք չի կարող այդտեղից մեզ մոտ անցնել։ Այսինքն, էսի էլ դատաստանը չի եղել, դատաստանը հաստատելու է նրանց գնացած տեղի ճշմարտացիությունը, բայց հարցը սենց ֆունդամենտալ հիմնարար է դրած, որ տեղափոխությունը անհնար է։ Ուրեմն, եթե մենք բանական մի քիչ մեր միտքը աշխատացնենք, տեսնենք, այն ուր ասում եմ հերս, մերս, բան է դու, այդտեղ ասում եմ, դու ես սաղի հերը արդեն, հերը չկա։ Ես հլը ուզում եմ երեխա լնեմ, գիտես, գնամ մամային նեղ ասնեմ, հորս ջղայն ասնեմ, այդ մանկական մտքեր ունեմ, բայց դու մի ասեց, ես եմ, դի շատ հետաքրքիր մի հատ բանա, ասմա տեղափոխում չկա ես տեղից այն տեղը։ Նա ասաց ես հարուստը, երևի բավականին էր գնացել եղել, շատ քեֆեր արել, բայց հիմա որ քեֆ չի անում, ուղղակի թարմ էլի։ Աղաչում եմ հայր, որ նրան ուղարկես իմ հոր տուն։ Իս մարդը խելացի մարդ է, այդ մեռած են, ոնց կրկի արա, ուրեմն հավատամ են սրանք, տեսնում են այդտեղ, որ մեռելների հարությունը կարա ունի, ոչ թե դատարկ խոսք այլ կարա ունի։ Լսի ինչ ասեմ, ես 5 եղբայր ունեմ, թող նրանց վկայություն տա, որ նրանք էլ չգան այս տանջանքի վայրը։ Սրա խնդրանքը շատ տրամաբանական է։ Սա մտածում է, որ սաղ գիտեն, որ Ղազարոսը հիվանդ է, չէ՞, չի կարող շարժվի, վերընգած է, որ գնա կխավատան էլի։ Ինքն է այս մտածում, բայց ճշմարտությունը չի։ Աբրամը ասաց նրան, նրանք ունեն Մովսեսին և մարգարեներին, թող նրանց լսեն։ Ասում է, դու մարդ ես ուզում, ուղարկենք ստեղից, բայց ես նրանց ուղարկել եմ, մարգարեներ, վարդապետներ, ուսուցանողներ, թող լսեն, ուրեմն ինչ է ասում, շատ հետաքրքիր։ Նա ասաց, ոչ հայր Աբրամ, միայն եթե մեռելներից մեկը գնա նրանց մոտ, կապաշխարեն։ Ով գիտեք, որ գնաց մեռելներից։ Հիսուսը։ Հիսուսը հարցն առավ, իրանները հավատացին, էլի են չհավատացողները չհավատացին։ Ուրեմն ամենամեծ հանցանքներից մեկը գործեցին այդ զինվորական ղեկավարներն ու քահանաները։ Սրանք պետք է այդ, եթե գիշեր եկել էին Հիսուսին գողացել էին, պտի սրանց սպանեին, չէ։ Սրանք էլ ասում էին, մենք քնած ենք, պոստամոյը որ քներ, ինչ էին անում։ Հիշում եք Չինաստանից, որ մի հոգի եկել էր դանակով
զինվորական մասը մորցել էր, հիշում եմ։ Սա քնած էին, մտել էին հերթապահներին սպան, այդ դռները փակ է, որ չկարանան հրացան վերցնեն, դեպին հատ-հատ մորթել էին մի քանի օգով։ Այսինքն ժամապահները քնելու համար ինչ էին անում, սպանում էին։ Խաղալիք չի բանակը, որ տենց էլ ես միտինգ բանանես։ Նրանց պատասխանը անհետ։ Այո։ Չէ, ուրեմն ինքը իրանք գիտեին, որ Հիսուսը հարություն առել։ Խաղանայա պետը բան։ Այո, ես հավատում եմ։ Արգումենտ չի անհետ է, ինքը։ Ասում են քնած ենք էլ ենք արել։ Ինքը ինձնից քեզնից քելացի է։ Հարուստ է, չէ՞։ Ուրեմն, չէ՞։ Զինվորներն ասում են մենք քնած ենք, եկեք տարել։ Բա քնած մարդը ի՞նչ գիտի տարել։ Տարել է, թե ծողել է։ Սա նշանակում է, որ իրանք խարդախություն են։ Եվ ժողովրդին ընդունելի, ժողովրդին ընդունելի տար է խոսում։ Որ ժողովուրդը տենց կհավատա, դրա դա է խոսում։ Հիմա լսի, եթե նրանք Մովսեսին ու Մարգարեներին չեն լսում, չեն համոզվի, եթե անգամ մեկը մեռելներից հարություն առնի։ Սա շատ լուրջ բան է։ Ուրեմն, երբ որ Հիսուսը հարություն առավ, ես գնացել եմ մի հատ գյուղ, ավետան եմ խարզում, գյուղացներից մեկը ինձ կյանք ասում։ Ասում է, հենց հիմա թող Հիսուսը հայտնվի, հավատարան։ Ասել ուրեմն ձեր գյուղում հայտնվի, կասեն, բա մեր թաղը։ Գյուղի ես վերին մասը հայտնվեց, բա տակի թաղը ոնց հավատա։ Բա այն գյուղը, ասել ես անաստված մարդ եմ եղել, անաստված եմ եղել։ Հիմա ինձ Հիսուսը հայտնվելը հավատացյալ եմ դառը, չես հավատում, չէ ասես, թո ինձ երևա, ասել որ քեզ երևա, դու չես ուզում երևա, ինչ կանես, խամելը գթողես, բայց դու խմիչք շատ ես սիրեմ։ Շատ լուրջ հարց է էսի, որ թող ասմա մեռելներից հարություն առնի մեկը, նրան կհավատան։ Էսի շատ կարևոր բան է, բայց ինչ ասեմ, Աբրահամը, ասում է, եթե նրան չեն հավատան, մեռելներից էլ հարություն առնի, չեն հավատան։ Էսի շատ հիմնարար սկզբունք է։ Ուրեմն, մենք չէ պետք ամաչենք, երբ որ գնում ենք վկայության, պարզ բաներ վկայենք։ Օրինակ, ես այն ասում եմ, նրա ոսկորները չեն ջարդվելու։ Եկան էներքսինը ջարդին, սրան ասեն, արա, ես ոնց որ մեռածա։ Ստուկ ենք, նիզակը մցրին, նիզակը տեսել եք, ինձ հաստ մեծ բան է, մցրին կողը, սիրտը, նրանք ուստա են, չէ՞։ Սրտից արյուն և ջուրս եկա։ Սի շատ լուրջ հարց է։ Շնորհալին հիշում եք ինչ ասեմ, ջուրը ասեմ է, լվանում է, մաքրում է, մկրտության խորհուրդ ունի, արյունը մեր խմելու համար է։ Եվ երբ որ դա անում ենք, մենք երրորդությանը հաստատում ենք տալի, որ Հայրը, Որդին և Սուրբ Հոգին։ Մի հատ էլ ճառասեմ, վերջացնեմ։ Ուրեմն ես ձեզ Քրիստոսով խնդրում եմ, ես երկրի փրկությունը, այստեղ քանի հոգի ենք, 7-10 հոգի ենք, մեր ձեռն է, մենք չէ պետք անպատվենք այս պետությանը, առաջի անգամ մենք պետություն ենք, իշխանություն ենք ունեցել, որ նա ասում արդարություն պետք անեմ, ու հիմա չենք տեսել անարդար բանը անում, չէ։ Ու այս մարդկանց համար մենք պետք արդարություն աղոտ կանենք, որ սրանք այս երկիրը կարողանան վերափոխել։ Շատ։ Ես տեսնում եմ շատ մեծ վերափոխում։ Ինչ եմ տեսնում։ Ես տեսնում եմ ջահելներ, որ ազատ են, հանգիստ կանգնում են, խաղաղը, ու սրանք այս հեղափոխությունն ասում են մենք կարենք։ Էն ու մի հատ աղջիկ որ ասում է, ես էլ լսում եմ, ասում է, դուք չկարացաք, մարդիկ մեկին, որովհետև մեզ էլ էին ուզում տանեն, բան էլ ինչը, մատենադարան, ազատության, բայց մենք չգնացինք, մենք հասկացել ենք, ես հերներց ինձ ամ, եվ որ մենք այդ սխալը առաջ չլնեինք, դուք էլի կգնայիք ընդե։ Գիտես ինչն է հետաքրքիր, որ այս արյան բանը շատ
հետաքրքիր է, օրինակ հիմա այստանից հեռու որիսին սպանեմ, ինձ ինքը դատել չէ, սաղել կանել, լավ են արել դատել, չէ, բայց եթե ես 100 հոգի եմ սպանում, ինչը, հայրեն է սիրը, արա ոնց է հայրեն, արա տվե գյուլը, չեմ ամեն, ընդեղ եղել ես, ընդեղ մարդի մեկի գիշեր, ուրեմն զինվորներն եկել են, սենց կոչում եմ պրյամոյի պոլիցե, ավտոմատը պահած գրստել է շուրթի վրա, արա ուզենա ստասողքի չես կարա սպանես ընդեղ. Եվ ես մարդում մենք ասում ենք գիտես ինչ, հայրենիքը սիրելա, հայրենիքը այսօր 7 միլիարդ պարտք ունի, ինքը 14 միլիարդ փող ունի չէ՞։ Աբսուրդ է, էսի կարա հավատացան ասի, գիտեք էսի շատ միմոսություն է կոչում, էսի վատ բան է, մենք չէ պետք սատանային տեղ տանք, մենք պետք անկեղծ կանգնենք Աստծո կողքը, ասենք ողորմի մեզ Տեր Աստված, քո առատ ողորմությանդ համեմատ, քո առատ գծությանդ համեմատ, ջնջի մեր հանցանքները, խավիր մեր անօրենությունները, սրբիր մեր մեղքերը, Տերը թող մեզ ողորմություն անի, ամեն։ Ես մի անգամ իրան վկայացա, սուսող առավոտ հենեմ տենամ երկու կանեստը բենզին ա դրած մեր դրանա, մի մեր շոգ շակարավազ ա դրած հավատա։ Ես Մոսկվայում քարոզում եմ, այդ քո բանի վրա պատմեմ, եկավ բենզինը։ Չէ, բայց որ տենա գիտես չէ՞ չէր ասել, ասել էր դու գողով ուժան ես։ Ասել բերե հատում դե։ Ուրեմ մենք կարդում ենք ավետանը, որ տվեք, ձեզ պտի տրվի, շատ տվեք, առատ պտի տրվի, ես ռուս եկերեցում, ես խասյատ սովորություն, համ խասյատ, հա, ուրեմ ասենց կալուդըց ենց փողերը, շորով պատատում են, հետո թելով, գիտեք այդ սովորությունը, ոտեղ մտնում սենց նայում սաղ երեսին, գնում ես տղում տենը մասմա, ես նվեք ես, եսի վերսնում արդեն դե ուստային չէ, չապը գիտեմ, ասնք որ մի, եսի վերսնում ասմա, փորձեմ էլ ես տղեն էրեք պատմամ էլ, ասմ էլ դու էլ դուր, կեզ կտան, եսի սենց գնում եկերվեցում մեջ վրմատը դրանց եկերվեցնեք տեսել է, ամեհի մենց եկերվեցին, միա տատի է կտնում խերջ, է, հողը, հանում տանի ես տատի ճան ասմա, տար ծախսին է, ասմա տվեցի, տարդ ասիվ, տելի, առելի գվալ է տվե, ես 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 մանա գարիքով, միա տարիքով մարդ համատնեմ գալստը կողպանով, գալի սրան մոտենում ասմա, տղան ճան, ես բանը վերցրատ Ես թաշկինակա, թուվ, շորջ, վրենց ենց հունավոր թելերով պատատաց, տեսել եմ էլի ես, ուրեմը, իս ես մարը հետ բանը եղավ, հա, չէ, լսի, լսի, ես երկրորդ անգամ, եսի սկսում եմ մտածել, եթե հետ բանն եղելա, վատա, ինչն է վատ, են կողքի բաներն էլ անի, չէ ավետանի գրածները, դե գրածա մի գողացի, մի խապի, վերջը, ասմա հիմա եսի առած ենց բան եմ գալիս, ասմա գնացի տեսա, բավշի տատիկա ես դրան ճանաչում է էլի, դրանց դու դրանց դու բավշի ումը բան չկաղկա, եսի հանում տալիսա այդ տատին, ասմա ծախսը, եսի բանը անում, մա ես ես մտացը, մա ինձ սենց անում,
Я переборщил. Мама ханецы. Ты ինչ կասես? Արիքի ջան. Ասի ես ինչ ասեմ, դու ինքան լավ ես նկարագրել քո առածը. Ես էլ ինչ պատմեմ այդտեղ. Հիմա գիտես ինչ, մենք երբեմն չենք ուզում, որ Աստվածաշունչը ճիշտ լինի. Որովհետև ասում են, մի բան մի արա, անելուց առաջ ինչ արա, աղոթք արա. Այդտեղ ասում են, թատ աղոթք արա, ամեն բանի համար աղոթք արա, չէ՞։ Ձեր խնդրվածքը թող Աստծուն հայտնի լինի, այսինքն ծածուկ բաներ մի արա, հայտնի աղոթքով և Աստծուց դու խորհուրդ ստացի, որպեսի առաջնորդվես։ Տերը մեզ այս մահվանը պատրաստվելու իմաստություն, ողորմություն ու հանճար շնորհի, ամեն։